Ինչպես կարող ենք օգտագործել Քիմ Քարդաշյանին։ Բոլոր ռեսուրսները։ Այն բոլոր ռեսուրսները, որ Հայաստանը բոլոր ռեսուրսները ընդհանրապես 33 միլիոն Իհարկե շատ կարևոր է մեր կողմը աշխատելու ճիշտ ուղղությունը դնելու պատմական ամենաողբեր գաղափարներն է, այլև հիշեցնում մարդկության դեմ եթե իրեր ենք ամենասարսափելի հաշվարկությունների վրա հիմնվելով առաջին փորձություններով գրականություն, միջնադարյան ֆանտաստիկ Ոքեր այսօր է այսինքն ստադիոնում կարող ընդամենը դերևի 10% հայերով ոքեր համարորեն դերքերը եւ այդ օրը իրենք ճանաչեցին Հայաստանը ամեն դեպքում արձական հաջորդողների դա է շատ կարևոր բան է եւ նոսեսը աշխարհում ամենահայտնի ժամանակի եւ ամենահայտնի օրինացի շորերի հարգելի բարեկամներ հայոց ֆեդերացիան իմ երազանքն է արցախտանել առաջարկել է գուցե կարծեք ես երեւի ուղղակի երազում եմ որպեսզի պիտի փորձեք առաջարկել գուցե համաձայնի ինքը Եկեք դիտի չափը կլինի, շատ կարևոր բան կլինի։ Ձեր գործընկեր Լևոն Մարտիրոսյան ասում են հետը ընտրել է։ Գուցե առաջարկի իր միջոցով առաջարկի։ Բայց իրենք պատահական են հանդիպել, իսկ ես որտեղ Լևոնը միջի քիմի հետ հանդիպում լինելը ինձ ուսուս հրավիրում էր ընտրիկի, բայց ես չէի կարող փոքրին թողնել եւ ասացի Լևոն ջան, կներես, ես չեմ կարող, ես դիտած եմ պետք է գայլ մի քիչ ուշադրեմ պատահական հանդիպել, այսինքն դա հատուկ մի բան չէ, ասում եմ։ Այս շրջանանցյալի հիշատակը Ինչ համար սա կարևոր բան է, մեծ ավելացում պետք է անել, կարևոր բան է, 77 միլիոն հետևորդ ունեցողը պիտի աշխատի հոգուկի։ Այդ կարող ենք պարտավոր ենք եւ զարգացած ենք եւ դրանով իսկ նվազագույնը գրել որ նվազագույնը ճանաչում են որ քորս եւ նախիների զորն է որ կարող իրենք իզնով շատ հպարտություն այս տողերը ես կարծում եմ նույնպես ոչ միայն հիշողությունը այլեւ վստահություն ապագայի հանդեպ հաստանակներ կերտելու հավատարի իրանական կյանքից խոսել նրան դարձնել որն աստղը գտնվում աստղջի ինքը մեղավոր է որ չհաջողված սիրո սիրավ է պահունեցել ի վերջո դա ռեալ շոուն է որ ախմախ հաղորդում այնպես դից բայց արի ուտես աշխատում է հիմա դա աշխատածներ օգուտ մեզ եւ այդքան չդրամատիկացնել եւ Հեչ պետք չի այդ բարոյա հոգեբանական այդ ճնշումները եւ հատկապես բարոյագիտության մասին դասախոսությունները։ Մենք ենք ու մեր հերթնա ու աստված։ Շնորհակալություն։